Արատեսի վանքում Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի մանկավարժներն են ու հիմնադիրը Աշոտ Բլեյանը։ Երբ ասում ենք Արատես, Արատես անվանումը, միանգամից կապվում է եկեղեցու հետ, Արատեսի վանքային համալիր, կապվում է գետի հետ, Արատես գետը, չէ, եւ կապվում է ստեղանքի հետ։ Արատեսը գյուղի ստեղանք է դարձել։ Մի ընթացք հայերը գնացել, ադրբեջանցիներն են եկել, ոչխարաբուծությամբ են զբաղվել։ Իսկ 1990-ականներից հետո Վայոց ձորի այս գյուղում մշտական բնակչություն չկա։ Հիմա Արատեսը գրանցված միայն մեկ բնակիչ ունի՝ Դավիթ Օհանյանը։ Նրան էլ տանը բռնացնել չկարողացանք։ Դավթի հիմնած խնձորի այգիները ձգվում են Արատեսով մեկ։ Արդեն երևում էր, որ գյուղերը պետք է փոխանակում կատարեն, այսինքն ազգությամբ ադրբեջանցիները պետք է տեղափոխվեն Նախիջևան եւ Նախիջևանի հայկական գյուղերից, հա, Բիստից, Փարագայից, այդպես, հա, Զնաբերդից եւ այլն պետք է տեղափոխվեն հայկական այս նոր գյուղերը, ազատված գյուղերը։ Բայց շատ ավելի պատասխանատու էր, թե ինչ են դառնալու այդ գյուղերը։ Արատեսի բախտը կիսատ բերեց, այնքան չբերեց, որ նորից բնակեցվեր, բայց գոնե չանտեսվեց։ Այդ խառնաշփոթի մեսի մեջ ես մտա Արատես, որտեղ արդեն դատարկված տները քանդվում են։ Հիշում եմ իմ ուսումնասիրությունը, որ եղավ եւ կկանգնի Արատեսը որպես նոր գլածոր։ Առաջացավ այդ միտքը կանգնացնել Արատեսում դպրական կենտրոն։ Կառավարության տրամադրած 194 հեկտար հողամասում սկսվեց նոր դպրական կենտրոնի շինարարությունը։ Բայց խորհրդային միության փլուզումը կանգնեցրեց աշխատանքը։ Սեբաստացիները հաջողեցին Արատեսը որպես ճամբար օգտագործել։ Խնդիր էր դրված ստեղծել դպրոց բնության գրքում, որը բաց կլինի, օգտագործելի կլինի Հայաստանով մեկ, հա, կգանք էստեղ, որովհետև այս բնությունը, այս միջավայրը, հա, անհրաժեշտ էր բնապահպանական մեր ուսումնական ծրագիրը յուրացնելու համար։ Արատեսի ճամբարը դատարկ գյուղին կենդանություն տալու օրինակ է։ Շուրջտարին երեխաներ են գալիս, տնակներում ու վրաններում գիշերում, երգում, պարում, նկարում, մեղուների բզոցն ու մեղրը վայելում։ Սա շրջանակն է, տեսնում եք։ Էլո վերուսում տեսնի ամը։ Այդ բայը հաջորդ անգամ ես կուտեմ։ Մեռոն է։ Մենք մտածում ենք, որ օրինակ կդառնանք, մեր հետևից կգան, որ հայաստանյան մեծ բաները, միավորները, հատկապես կրթական միավորները ամեն մեկը այդպիսի մի գյուղ կվերցնի, ինչ որ մի նոր հայաց կդնի մեջը, նոր կոնցեպտ կդնի մեջը, կստանձնի պատասխանատվությունը, որ այդ գյուղերը չդառնան են ինչ որ այսօր են։ Ցավոք սրտի տխուր վիճակ ունենք։ Տխուր վիճակը համատարած է Վայոց ձորի մեր այցելած 100-ից պակաս բնակիչ ունեցող գյուղերում։ Այս գյուղերը, Բլեյանի ասած, լուրջ ուշադրությանը կարոտ մնացին։